Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցելու է Միացյալ Նահանգների ԼԻԱ-ի համալսարանի պրոֆեսոր քաղաքագետ Արման Գրիգորյանը հետ։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Ինչպես տեղյակ եք, Հայաստանի Հանրապետությունում այս պահին բավականին թեժ թեմա է քաղաքական պրոցեսներում Ղարաբաղի հարցը, բանակցությունները, որ այս պահին ընթանում են, եւ եթե այսպես աղմուկից փորձենք զտել այն թեզերը, որ գոյություն ունեն, տպավորություն կա, որ էլի 98 թվական ենք վերադարձել, եւ քաղաքական ուժերից մեկը այս պարագայում իշխանությունը ասում է, մենք ուզում ենք գնալ խաղաղ կարգավորման, իրենք ասում են, դրան կոչում են խաղաղության դարաշրջան, և կարգավորել հարաբերությունները Ադրբեջանի Թուրքիայի հետ, որպեսզի պատերազմ ընդուլ չտան, և ապաշրջափակվի ռեգիոնը տարածաշրջանային հաղորդակցության ուղիները, տնտեսական հարաբերությունները սկսվեն։ Կա սրան հակադիր երկրորդ թեզը, պարոն Գրիգորյան, որ ավելի բնորոշ է այսպես փողոցի ընդդիմությանը, որ գիտեք, Թուրքիա և Ադրբեջանը փորձում են նյութականացնել պատերազմում իրենց այսպես հաջողությունը, և ոչ մի կերպ հենց հիմա պետք է լուծումների չգնանք, պահպանենք ստատուս քվոն, անգամ հիշեցնում են 98-ին հեռացրինք իշխանությանը և 20 տարի խաղաղություն էր, կրկնենք նույն սցենարը։ Ձեր գնահատմամբ ինչ ճանապարհով պետք է գնա այսօր Հայաստան։ Նախ մի երկու դիտողություն անեմ զուտ այդ նկարագրության հետ կապված և գնահատականների հետ կապված։ Ես գիտեմ, որ այդ գնահատականները ձերը չեն, կամ գոնե մենակ ձերը չեն, դրանք տարածված և շատերի կողմից ընդունված գնահատականներ են, որոնք ես չեմ կիսում։ Մասնավորապես այսօրվա իշխանության դիրքորոշումը համեմատել 98 թվականի իշխանության դիրքորոշման հետ, եթե կարելի է մի քիչ էմոցիոնալ տերմին օգտագործեմ, մի քիչ սրբապղծության է նման, 98 թվականի ուրեմն խաղաղության ծրագիրը հաղթանակած իշխանության և հաղթած դիրքերից խաղաղության գնալու ծրագիր էր, այսօր խաղաղության մասին խոսակցությունները ավելի շատ ընտրության հետ չեն կապված, այլ պարտադրանքի հետ, պարտված պատերազմից հետո ինչ-որ պարտադրված քայլերը որպես խաղաղություն մատուցել, որպես խաղաղության ինչ-որ տեսլական ներկայացնելը, դրանք մի քիչ ինձ թվում է անլուրջ են և այդ համեմատությունը տեղին չի։ Միևնույն ժամանակ ես իհարկե համարում եմ ընդդիմության գործունեությունը և ընդդիմության բազմաթիվ հայտարարություններն ու դիրքորոշումները նույնպես տարակուսելի առնվազն, որովհետև ընդդիմությունը նույնպես ինչ-որ ենթադրություններ ունի, որ այստեղ մեծ ընտրության հարց կա, և Փաշինյանի քաղաքականությունը ոչ թե պարտադրանքի, ոչ թե ստիպված ինչ-որ քայլերի հետևանքի այլևս, այլ նախընտրությունների, նախապատվությունների հետևանք է, ինչ-որ բան տալու և խաղաղություն կամ տնտեսական ինչ-որ բարգավաճման շանսեր կամ իշխանություն պահելու շահագրգռությամբ արվող քայլեր են, դրանք նույնպես ես համարում եմ ոչ այնքան լուրջ և ոչ այնքան համոզիչ փաստարկներ, իսկապես մենք գործունենք պարտված պատերազմից հետո ինչ-որ ստիպված քայլեր անելու հետ։ Հիմա, ինչ վերաբերում է ընտրության, այն հարցին, թե արդյոք որև է ընտրություն, որև է մանևրի դաշտ այս իշխանություններն ունեն, թե ոչ, այստեղ շատ վստահ հայտարարություններ անել չի կարելի, բայց հիմնական ուշադրության առարկան թերևս այն պետք է լինի, որ երկու տարբեր միջնորդական ֆորմատներով են տեղի ունենում այս բանակցությունները Ադրբեջանի հետ մասնավորապես, և տպավորություն կա, որ միջնորդական այդ տարբեր ֆորմատները միմյանց հետ մրցակցության մեջ են, և գուցե այստեղ ինչ-որ խնդիրներ կան նախապատվությունների և վտանգների, որոնց մասին արժի խոսել, բայց այստեղ էլ մենք շատ հստակ ինֆորմացիա չունենք, ինչ-որ կծկտուր տեղեկությունների հիման վրա բոլորը ստիպված ենք հետևություններ անել։ Պարոն Գրիգորյան, առաջարկներից մեկը, կամ եթե դա կարելի է դիլեմա անվանել, հետևյալն է, որ հենց հիմա պետք է սառեցնենք իրավիճակը և որևէ ամրագրում տեղի չունենա ընդհանրապես
Արցախի ապագան կանխորոշող, որովհետև ասում են, որ չկա գոյություն չունի երկրագնդի վրա այդպիսի միջազգային երաշխի անվտանգության երաշխի իրավունքների ապահովման այնպիսի սահման, որ թույլ կտա Արցախի գոյությունը Ադրբեջանի թեկուս դե յուրե ենթակայության ներքո, և դա այնուամենայնիվ բերելու է էթնիկ զտման, հիմա կողմերը պատրաստ են համակեցյան, և այս տեսակետի կողմնակիցներն ասում են, հիմա սառեցնենք կարգավիճակի հարցը և թողնենք ապագային լուծելով մյուս պրոբլեմները։ Սրան հակադրվող տեսակետը հետևյալն է, որ գիտեք 22 տարի էլ սառեցրինք իրադրությունը և ամենևին ռեսուրսների այս պայքարը մեր օգտին չի լինելու և կրկնվելու է այս 22 տարվա սցենարը, թերահավատներ այս տեսակետի կողմնակիցները պնդում են, որ մենք միևնույնն է չենք կարողանալու այսպես ինչքան էլ բանակը հզորացնենք, փորձենք լավ պահի սպասել, Ադրբեջանը ռեսուրսները միաժամանակ ավելի շատ են լինելու։ Այ հետաքրքիր է, սա էլ ռեալ ընտրություն է, կարելի է ընտրել այս տարբերակների միջև, և ձեր գնահատմամբ ինչպես պետք է իշխանությունը վարվի։ Ես առաջին տարբերակի ամենա ինչ ասեմ, ամենաեռանդուն կողմնակիցներից եմ եղել պատերազմի ավարտից անմիջապես հետո, բազմաթիվ ֆորմատներում, բազմաթիվ ֆորումներում, ավելի ճիշտ, ես պնդել եմ և պաշտպանել եմ այն տեսակետը, որ հիմա կարգավիճակի հարց լուծելը թերևս ողջամիտ չի։ Բայց իհարկե դա հիմնված է ենթադրության վրա, նորից, որ դա մեզնից կախված, որ այդտեղ մեզնից կախված ինչ-որ բան կա, եթե ես նորից եմ կրկնում, եթե միջազգային կոնսենսուս լինի, եթե միջազգային կոնսենսուս կա, որ ինչ-որ լուծում պետք է տրվի Արցախի հարցին որոշակի պարամետրերով, այդ պարագայում ես քիչ դժվարանում եմ պատկերացնել, թե Հայաստանը ինչ ռեսուրսներով և ինչի հիման վրա կարող է այդ կոնսենսուսին դիմադրել։ Այս տարբերությունների մասին խոսակցությունը այն ենթադրության վրա է հիմնված, որ միջազգային կոնսենսուս չկա և միջնորդական տարբեր ֆորմատները իրականում տարբեր լուծումներ են ենթադրում։ Հիմա, ինչու նորից այստեղ համեմատության խնդիր կա և ձևակերպման խնդիր կա։ 98 թվականին, երբ որ սառեցվեց ոչ պատերազմ, ոչ խաղաղություն ինչ-որ ստատուս-քվոյով, որտեղ որևէ համագործակցություն, որևէ նորմալացում չկար հայ-ադրբեջանական հարաբերությունների։ Եվ փաստորեն մենք սառը պատերազմական վիճակում էինք և շատերս հասկանում էինք, կամ գոնե ոմանք հասկանում էին, մեզնից ոմանք հասկանում էին, որ դա ի վերջո հանգեցնելու է լուրջ աղետի, որովհետև ուժերի հարաբերակցությունը փոխվում է Հայաստանի օգտին և հարցի չլուծվածությունը այդ պարագայում Հայաստանի օգտին չէր։ Հիմա խոսքը սառեցման, այս թշնամանքի սառեցման մասին չի, հիմա խոսքը այն մասին է, որ թերևս կարելի է հարաբերությունները նորմալացնել, թերևս կարելի է խաղաղության պայմանագիր կնքել, մյուս բոլոր կնճիրները լուծել, որոնք իրականում ավելի, դրանց լուծումը հարաբերականորեն ավելի հեշտ է, և արկախել Արցախի կարգավիճակի հարցը։ Արցախի կարգավիճակի վերաբերյալ այսօր գտնել մի բանաձև, որը մինիմալ կերպով կբավարարի կոնֆլիկտի կողմերին, հնարավոր չի, և դա զուտ պարտադրանքի նորից առարկա է լինելու, ներքին քաղաքական լուրջ խմորումների աղբյուր է դառնալու, և եթե հնարավոր է և իրականում հարաբերությունների նորմալացումն էլ դրանից դուժելու է նորմալացման գործընթացը, որովհետև ինչ-որ, այսինքն, թշնամանքի ներքաղաքական լուրջ ինչ-որ հակասությունների աղբյուր է դա դառնալու։ Հիմա խնդիրը նորից այն է, թե արդյոք այս տեսակետը պաշտպանող, այս լուծման այս տարբերակը պաշտպանող որևէ կողմ միջազգային կա, թե ոչ, իմ տպավորությամբ Ռուսաստանը ավելի հակված է այս տեսակետը պաշտպանելուն, և ես դա իհարկե Ռուսաստանը իր շահերից ելնելով է այդ տեսակետի կողմնակից, բայց ես համարում եմ դա թերևս ամենապակաս վտանգավոր և ամենաողջամիտ լուծման տարբերակը։ Փաթեթային լուծումը, որով այսօր Արցախը կդառնա դե յուրե Ադրբեջանի մաս, և Հայաստանը կճանաչի Ադրբեջանի սուվերենությունը Արցախի վրա,
Da, ինձ թվում է շատ ավելի վտանգներով հղի եւ շատ ավելի ներքաղաքական է վտանգներով հղի լուծումը։ Ուկրաինական պատերազմի վերջը դեռ չի երևում, 3 ամիս այնտեղ պատերազմ է գնում, պարոն Գրիգորյան, եւ արդյոք կա երաշխիք, որ Ռուսաստանի Դաշնությունը այն ազդեցությամբ Ադրբեջանի եւ Հայաստանի վրա, որ ունեցել է այդ ազդեցությունը, կշարունակի ունենալ նաեւ այս պատերազմից հետո, եւ Թուրքիան եւ Ադրբեջանը արդյոք կցանկանան, այսպես իրենց հաղթանակի ամրագրումը հետաձգել, ենթադրենք մի քանի տասնամյակ անց, ես այս հարցերը, որ բերում եմ, վերցրված են այսպես մեր հանրային դիսկուրսից, եւ արդյոք կա երաշխիքի վերջով, որ կայուն կլինի Ղարաբաղում անվտանգային միջավայրը, ի վերջո Ադրբեջանը 5 տարին մեկ կարող է պահանջել ռուս խաղապարների հեռացումը եւ սառեցման, այսպես տարբերակը արդյոք կարող է ռիսկեր պարունակել այն իմաստով, որ ինչ որ մի օր Ադրբեջան կրկին պահանջի, ասենք, հեռանալ ռուս խաղապանան, եւ այդ ժամանակ որևէ անվտանգության իրավունքների միջազգայինորեն ճանաչված մեխանիզմներ ներդրված չլինեն Արցախում, եւ ուղղակի արցախցիներին երկընտրանքի առաջ դնի Ադրբեջանը, կամ ընդունում եք քաղաքացիություն, կամ հեռանում եք, այսինքն այս ապագան ինչպես է նշմարվում այդ պարագայում։ Նախ, ուրեմն, հարցի մեջ կային ենթադրությունը, որ ալտերնատիվ սկզբունքը կամ ալտերնատիվ լուծումը, Ռուսաստանին ալտերնատիվ լուծում, Ռուսաստանի առաջարկածին, ձեր նշած վտանգները չունի։ Ձեր նշած վտանգները կարող են գոյություն ունենալ որևէ լուծման պարագայում, որևէ լուծում, որևէ խաղարար առաքելություն, որևէ միջնորդական առաքելություն կարող է ի վերջո կոլապսի ենթարկվել բազմաթիվ պատճառներով, եւ դրա նախադեպերը կան։ Հետևաբար ենթադրել, որ անպայման սա ավելի նախընտրելի կամ ավելի կայուն ինչ-որ բան է ապահովում, քան թե մյուս տարբերակը, ես դրա հիմքերը չեմ տեսնում, գուցե այդպես է, բայց առնվազն ես փաստարկներ չեմ տեսել, որ դա ավելի կայուն ինչ-որ բան կարող է ապահովել։ Ավելին, Ռուսաստանը լուրջ ստրատեգիական շահեր ունի իր դիրքերը այդտեղ պաշտպանելու, եւ ես կարծում եմ այդ ստրատեգիական շահերը, այդ կամ համենայն դեպս, եթե նույնիսկ ստրատեգիական չասենք, այդ շահերը պաշտպանելու շահախնդրությունը Ռուսաստանի կողմից, նախանձախնդրությունը շատ ավելի խորն է, քան արևմտյան կամ եվրոպական ինչ-որ եվրոպական հովանուներ, ինչ-որ խաղաղար ուժերի կամ ինչ-որ միջնորդական առաքելության նախանձախնդրությունը։ Հիմա ես հասկանում եմ իհարկե, որ շատ դժվար այլընտրանք է, դժվար որոշում է սա, որովհետև ուկրաինական պատերազմն իսկապես խառնել է բոլորի քարտերը, լուրջ անորոշություններ կան, լուրջ կանխատեսելու, ապագան կանխատեսելու լուրջ դժվարություններ կան, բայց ես կարծում եմ, որ հենց սկզբից եւ հիմա էլ շատ ավելի հավանական է այն տարբերակը, որ Ռուսաստանն ի վերջո կարողանալու է շատ թե քիչ իր շահերին համապատասխան ինչ-որ լուծում գտնել Ուկրաինայում։ Վերջին շրջանում հատկապես, վերջին մի քանի օրերի ընթացքում նշմարվում է ինչ-որ տեղաշարժ այդ ուղությամբ, թե ռազմիդաշտում, թե արևմտյան քաղաքական շրջանակներում, մեդիադաշտում տեղի ունեցող այսինքն խոսակցությունները նույնպես դրա մասին են վկայում։ Եթե նույնիսկ Ուկրաինայում Ռուսաստանը ձախողվեր, դրանից չի հետևում, որ Կովկասում նա նույնպես ձախողվելու էր, գուցե դա Ռուսաստանի շահախնդրությունը ավելի մեծացներ Կովկասում կամ նրանց ավելի ագրեսիվ դարձներ Կովկասում, այսինքն դա էլ չի հետևում։ Բայց ես իսկապես հասկանում եմ այդ անորոշությունը եւ այդ կանխատեսումը կատարելու, ինչ որ խաղադրույք դնելու այդ վտանգը այս անորոշության պայմաններում, ես հասկանում եմ, բայց իմ կարծիքով, եթե նայում ենք փաստերին, եթե նայում ենք իրադրությանը, շատ ավելի վտանգավոր է այսօր ինչ որ այդ ճամբարափոխության նպատակը կամ ճամբարափոխության այդ մտադրությունը Ռուսաստանին դուրս մղելու ինչ որ գործընթացի մեջ մտնելը, իմ կարծիքով շատ ավելի մեծ վտանգներով է հղի, քան դա չանելը։
Ես անպայման հարց տալեմ ձեզ ռեգիոնի հնարավոր ապագայի ճակատագրի վերաբերյալ, եթե ձեր նշած սցենարը գոյություն ունենա, այսինքն ստատուս քվոն Ղարաբաղի շուրջ պահպանվի, բայց մինչ այդ մի ներքաղաքական այսպես նյուանս, այստեղ քանի որ թեժ պայքար է գնում, թե ով է մեզ բոլորիս փրկելու իշխանությունը, թե ընդդիմությունը, այսպիսի թեզերով են հանդես գալիս պարոն Գրիգորյան, որ Nu, da, աշտակցականները, որ եթե մենք գանք իշխանության, մենք պարտված կողմ չենք, մենք ավելի արժանապատիվ կբանակցենք, այ նույնիսկ Գեղամ Մանուկյանի այս միտքը բավականին հետաքրքիր, իշխան Սաղաթելյանը, եթե բանակցեր Բրյուսելում, Ալիևի աչքերին նայելու խնդիր չէր ունենա, իսկ Փաշինյանը ըստ նրանց պարտված ղեկավարը եւ լավ բանակցային դիրքեր չի ապահովում. Դուք ինչպես եք նայում այս ներքաղաքական պայքարին? Լրջության հոտ գալիս է ձեր գնահատմամբ, թե ուղղակի հերթական անգամ Ղարաբաղի հարցը Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, այսպես հնարավորություն է տվել իշխանություն վերցնելու համեցեք։ Գիտեք, ես մի քիչ նույնիսկ չեմ ուզում այդ դետալների մեջ մտնել։ Ընտրություններից առաջ գուցե այդ արգումենտը կար, գուցե այդ փաստարկը կար, որ պարտված այս պարտության հեղինակ իշխանությանը չի կարելի վերադարձնել իշխանության, այսինքն ընտրություններով նրանց վերարտադրությունը փաստորեն այդ պարտության վրա, նրանց այդ քաղաքականության վրա օրինականության կնիք դնելու, օրինակարգության կնիք դնելու միպես մի բանի էր հավասար, եւ կարեւոր չէր նույնիսկ թե ով կփոխարիներ նրանց այդ քաղաքականության համար, իշխանությունները պետք է պատժվեին։ Բայց տեղի են ունեցել ընտրություններ, եւ այդ ընտրությունները իմաստ ունեն, նշանակություն ունեն, եւ այդ ընտրությունները մի, այսպես ասած, ուղերձ են պարունակել, մի շատ կարեւոր ուղերձ, որ ինչ էլ որ արած լինի Փաշինյանը եւ Փաշինյանի կառավարությունը, եթե նրա ալտերնատիվը Ռոբերտ Քոչարյանն ու կամ այդ նախկին նեոֆեոդալական ռեժիմը դրանց հետ ասոցիացված մարդիկ են, դրանց ոչ մի կերպ իշխանության վերադարձնել չի կարելի, նույնիսկ Փաշինյանին վերարտադրելու պարագայում, եւ այդ ուղերձը չհասկանալ եւ այդ ուղերձը առհամարել ընդհանրապես, ես խոսքս Սամյանի ընդդիմությանը չի, շատ մարդիկ կան նաեւ իմ շրջապատում, որ ասում են իսկապես ամենակարևոր պատուհասը եւ ամենակարևոր խնդիրը Փաշինյանն է, բայց այդ ձևով մոտենալ հարցին ես չեմ կարողանում ոչ մի կերպ, եւ ինչ որ առումով ես նույնիսկ համարում եմ, որ այսօրվա ընդդիմությունը, այն փաստը, որ այսօր ակտիվ այլընտրանքը Փաշինյանին այսօրվա փողոցում գտնվող ընդդիմությունը, դա Փաշինյան, Նիկոլ Փաշինյանի անվտանգության, քաղաքական անվտանգության երաշխիքն է։ Հա, հետաքրքիր ձևակերպում էր։ Հիմա վերադառնանք Հարավային Կովկասին, այսպես Քարտեզին Փորձենք վերևից նայել, պարոն Գրիգորյան, եթե ձեր ասած ստատուս քվոն պահպանվում է, սցենարը գնում է այդ ճանապարհով, եւ Հայաստանի իշխանություններն էլ, երբ նրանց մեղադրում են, ասում են, ինչու կարգավիճակի մասին հենց հիմա չխոսեցիք, Շառլ Միշելը ինչու կարգավիճակից հարց չտվեց, նրանք այսպես պնդում են, որ սպասեք, գոնե ուկրաինական պատերազմը ավարտվի, տեսնենք ինչ է լինում, նոր գոնե 1 ամիս, 2 ամիս հետո այդ հարցի մասին խոսքը գնա բանակցություններում։ Վերևից Քարտեզին նայելով, այս իշխանությունները հայտարարում են, որ մենք սկսում ենք ոչ թե հյուսիս-հարավ, այլ հայկական խաչմերուկ նախագիծը, ինչ նկատի ունեմ, որ Հայաստանը ապաշրջափակման միջոցով կդառնա այնպիսի պետություն, որ ոչ միայն Իրանը եւ Վրաստանը միմյանց կկապվեն մեր տարածներով, պարզ է մաքսեր տալով եւ այլն, այլև Ադրբեջանը, Թուրքիան, Թուրքիան Ադրբեջանին, կմիանա Ադրբեջան ոչ միայն Նախիջևանին, այլև Թուրքիային, եւ օրերս էլ Բրյուսելում ձեռք բերվեց պայմանավորվածություն Փաշինյանի Ալիևի միջև Հայաստանի եւ Ադրբեջանի տրանսպորտային եւ երկաթուղային ուղիների ապաշրջափակման սկզբունքների մասնավորապես սահմանային վարչարարության անվտանգության սկզբունքների եւ տարանցման Թուրքերի շուրջ։ Այ դուք, պարոն Գրիգորյան, իրատեսական համարում եք Հարավային Կովկասում անվտանգության այդ մթնոլորտի միջավայրի վերադարձը, թե այդուհանդերձ սա կեղծ օրակարգ է Խաղաղության դարաշրջանը, եւ ճիշտը
ai hîşmeg Robert Kochan-ը mi tez uner, asume, menk karogh enk zarganal Bert Amrosi tramabarutyam shurj bolore tshnaminer en misht patras linel espes nranc et paterazmelu yev pak petutyan modelov arach gnal. Von e Hayastanin espes asenk shahekan es iravichakum yev inch hnavorutyunner kan irakan. Noriț, ենթադրություն կա այդ խոսակցությունների տակ, որ Հայաստանը շատ մեծ ընտրություն ունի եւ Հայաստանը ինքը կարող է որոշել, այդ ճանապարհները բացվում են, այդ խաղաղության ուրեմն պայմանագիրը կնքվում է թե ոչ, կոմունիկացիաները բացվում են, սահմանները ճանաչվում են թե ոչ. Հայաստանի ընտրությունն այս հարցում խիստ սահմանափակ է եւ եթե այդ մեծ խաղացողները, այսպես ասած, նման շահագրգռություն ունեն եւ կոնսենսուս կա այդ ճանապարհները բացելու, Հայաստանը մեծ ընտրություն չունի, դա մեկ։ Երկրորդ, եթե հարցը լուծվում է, եթե իսկապես Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր է կնքվում, թեկուզ իմ ասած ոչ ամենավատ տարբերակով, այդ պարագայում ես չեմ հասկանում, ինչու պետք է մենք շահագրգռված չլինենք այդ կոմունիկացիաները բացելով, բնակ մենք 30 տարի է բողոքում են, որ Հայաստանը բլոկադայի տակ է, որ Հայաստանը ճանապարհներ չունի, հեշտ հաղորդակցության միջոցներ չունի կամ այլընտրանքային հաղորդակցության եւ էքսպորտի ճանապարհներ չունի, բնականաբար այդ ճանապարհների բացումը, ապաշրջափակումը, տնտեսական հարաբերությունների աստիճանական նորմալացումը բխում է Հայաստանի շահերից, որևէ երկիր ինքնակամ չի կարող Բերտ Ամրոց դառնալ, ինչ որ իրեն կտրել հարևանների հետ տնտեսապես հարաբերվելու կամ այդ ճանապարհները օգտագործելու, ճանապարհներն օգտագործելու հնարավորությունից, ես դրա տրամաբանությունը ընդհանրապես չեմ հասկանում։ Հիմա, եթե դա ասվում է այն կոնտեքստում, որ տեսեք, քաղաքական հարցերում կամ Արցախի անվտանգության հարցում կամ կարգավիճակի հարցում մենք պետք է զիջումներ անենք եւ դրա փոխարեն ստանանք այս տնտեսական բաները, դա ուրիշ խոսակցություն է եւ այդտեղ կարելի է ինչ-որ դիմադրել, կարելի է հակադրվել, բայց շատ հաճախ խոսակցությունը գնում է նաեւ անկախ այդ հանգամանքից, որ Հայաստանը չպետք է բացվի, Հայաստանը չպետք է այդ կոմունիկացիաները բացի, այդ հաղորդակցության ճանապարհները ինչ-որ վտանգներ են պահում, դա շատ անբնական խոսակցություն է։ Մի բան էլ ավելացնեմ, այստեղ միշտ ռիխել կա։ Հիմնական այստեղ կնճռոտ խնդիրը եւ մարդկանց մոտ ինչ որ մտավախությունների առարկա հանդիսացող խնդիրը, բնականաբար Սյունիքով անցնող ճանապարհի կարգավիճակն է։ Եթե խոսքը գնում է ինչ որ կոմունիկացիայի մասին, ինչ որ ճանապարհներ բացելու մասին, որը հնարավորություն կտա Ադրբեջանին հաղորդակցվելու Նախիջևանի եւ ըստ այդմ Թուրքիայի հետ նաեւ, ես այդտեղ մեծ խնդիր չեմ տեսնում։ Իրականում ես առաջինը չեմ սրա մասին խոսում, ուրիշներն էլ են ասել, մասնավորապես Մովսես Հակոբյանն է սրա մասին խոսել, բայց դա նույնիսկ կարող է մեր ձեռքում լծակ լինել այդ ճանապարհը։ Ուրիշ հարց է, եթե խոսք է գնում Հայաստանի սուվերենությունը Սյունիքի վրա սահմանափակելու մասին կամ այդ ճանապարհի վրա սահմանափակելու մասին, այս պարագայում իհարկե նույնպես Հայաստանը պետք է, եթե հնարավոր է, դրան պետք է դիմադրել եւ այդ հարցում ես կարծում եմ Հայաստանը որոշակի արտաքին աջակցություն նույնպես կունենա, եթե նման ճշմարտ տակ հայտնվի, որտեղ Սյունիքի ուրեմն Սյունիքի նկատմամբ Հայաստանի սուվերենությունը կարևորագույն, իմ կարծիքով կարևորագույն խնդիր է եւ այդտեղ զիջումներ անել ինչ որ այն էլ զուտ տնտեսական ինչ որ փաստարկների հիման վրա, ես կարծում եմ չի կարելի, դա լրջագույն խնդիր է։ Ձեր այս վերջին մտքի հետ կապված զուտ նշեմ, որ Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի քարտուղարը Հայաստանի Հանրապետության վերջերս ասաց, որ միջանցքային տրամաբանությամբ չի լինելու ապաշրջափակում, այսինքն Բրյուսելյան այս հանդիպումից հետո, որտեղ ըստ Շարլ Միշելի առաջնորդները ձեռք են բերել երկաթուղային ուղիների ապաշրջափակման սկզբունքների շուրջ համաձայնություն, սահմանային վարչարություն, անվտանգության սկզբունքներ եւ տարածման Թուրքեր, այսպիսի ձևակերպում կար եւ իշխանական պատգամավորները նշում են, որ այսպես միջանցքի թեման փակված է, թե Վալիևը էլի Զանգեզորի միջանցք է խոսում, կտեսնենք, բայց նաեւ ես ուզում եմ, պարոն Գրիգորյան, այսպես հասարակությունների մակարդակում փորձենք հասկանալ, ինչքանով են հասարակությունները միտված ընդհանրապես խաղաղության պրոցեսին, 30 տարի շարունակ
խաղաղության դիսկուրսը շատ դեպքերում այսպես քիչ ուժերի ձեռքին էր մնացել, ասենք ազգային կոնգրեսներ, որ նույնիսկ նախընտրական ծրագիր էր դարձնում, բայց այդ ուժը չանցավ խորհրդարան այդուհանդերձ, և ընդհանրապես թշնամու ջրաղացին ջուր լցնելու պես մի բան էր համարվում խաղաղության մասին խոսելը, և եկեք նաև խոստովանենք, որ մեր հասարակությունները ավելի շատ պատրաստում են պատերազմի, քան խաղաղության, և ելիտաներն են նրանց իջեցնում այդ հրահանգը քարոշչությամբ, և ընդհանրապես իրականությունն էր միգուցե ավելի շատ թշնամական էր։ Խորհրդային Միության սերունդը լավ հիշում է հայերի և ադրբեջանցիների համակեցությունը, ադրբեջանի տարածքում այնտեղ 100 հազարավոր հայեր են ապրել, Հայաստանի տարածքում ավելի քիչ, բայց էլի ադրբեջանցիներ են ապրել։ Այդ ձեր կարծիքով նոյեմբերի 9-ը, այդ աղետալի օրը, ինչ որ բան փոխեց, և այս պատերազմը մեր հասարակություններից մտածելակերպի մեջ, և ինչ որ վերափոխումներ եղան, թե ոչ, պարոն Գրիգորյան։ Վերափոխումները նոյեմբերի 9-ին չեղան, այսինքն վերափոխումները եղել են շատ ավելի վաղուց, մենք պատերազմի մեջ ենք եղել Ադրբեջանի հետ փաստորեն 80-ականների վերջից սկսած, և իրար բազմաթիվ վերքեր ենք հասցրել, և գիտեք ինչ, ես հաճախ սրա մասին Արևմտյան ակադեմիական շրջանակներում եմ խոսում, սրա մասին ես գրել եմ, այստեղ տարածված մտայնություն կա, տարածված տեսություններ կան, որ շատ հաճախ մեր կոնֆլիկտի նման կոնֆլիկտները հետևանք են ինչ-որ ռասայական ատելության, էթնիկական անհամատեղելիության, էթնիկական անտագոնիզմի, կրոնական ինչ-որ բաների, եւ ես դրանք կտրականապես մերժում եմ, նման բան գոյություն չունի, Հայաստանի և Ադրբեջանի թշնամանքը և հակամարտությունը զուտ քաղաքական տարաձայնության վրա հիմնված հակամարտություն է եղել, մենք տարաձայնություն ենք ունեցել Արցախի կարգավիճակի վերաբերյալ, այսինքն եթե Արցախի կարգավիճակի հարցը լուծվի, ինչ որ հրաշքով եթե նման ֆորմուլա գտնվի, և մենք և ադրբեջանցիները, երկու հասարակությունները համաձայնվեն ինչ-որ կարգավիճակի, ես կարծում եմ մնացած խնդիրները Հայաստանի և Ադրբեջանի, ոչ միայն պետությունների, այլ հասարակությունների միջև նման նորմալացում և բարիդրացիական հարաբերությունների հաստատումը անհնար չի լինի։ Ի վերջո մենք առաջինը չենք, ոչ էլ վերջինն ենք, որ նման կոնֆլիկտ ենք ունեցել, նման թշնամանք ենք ունեցել, ամբողջ Եվրոպան այդ մսաղացի միջով անցել է հարյուրավոր տարիներ, այսօր նախկինում իրար հետ մեծ թշնամանք ունեցող երկրները կարողանում են համագործակցել։ Հիմա ես այս կապակցությամբ մի բան պիտի ասեմ, նոյեմբերի 9-ից հետո ես հույս ունեի, որ Հայաստանում որոշ բաներ կվերագնահատվեն, որովհետև պարտությունները շատ ծանր բան են հասարակության համար, բայց պարտությունները նաև հնարավորություն են տալիս որոշ բաներ վերագնահատելու, որոշ կարծրացած տեսակետներ, որոշ աղակալած ինստիտուտներ, քաղաքական կուսակցություններ և այլն սկսում են ինչ-որ բաներ վերագնահատել։ Այդ բանը ցավոք սրտի Հայաստանում տեղի չունեցավ, հակառակը, այսինքն դրա պատճառների մասին կարելի է ժամերով խոսել, ես հիմա դրանց չեմ անդրադառնա, բայց փաստը մնում է փաստ, որ Հայաստանում պատերազմից հետո այն բոլոր առասպելները, այն բոլոր կարծրացած գաղափարները, որոնք պատճառը դարձան այդ տաղետի, ինչ-որ առումով նույնիսկ ավելի ամրացան և ավելի ագրեսիվ ու ավելի ամբարտավան են դարձել։ Պրոբլեմը մենակ մենք չենք, սակայն պրոբլեմը նաև Ադրբեջանն է, ես սրա մասին ադրբեջանական լսարանների առաջել եմ բազմաթիվ անգամ խոսել, ադրբեջանցիները ցավոք մասնավորապես ադրբեջանի ղեկավարությունը, նախագահ Ալիևը գնացին այն ճանապարհով, որ այս պարտությունից հետո Հայաստանից պիտի վրեժ լուծեն, այս պարտությունից հետո Հայաստանից պետք է կորզեն ամեն ինչ, ինչ հնարավոր է, և Հայաստանին պարտադրեն, այսինքն նույն կարգի ինչ-որ մի բան, ինչ-որ պարտադրվեց Գերմանիային, ասենք առաջին համաշխարհային պատերազմից հետո, Վերսալի այդ մոդելով Ադրբեջանը մոտեցավ հարցին, և դա նույնպես շատ դժվարացրել է խաղաղության և նորմալացման, ինչպես նաև հասարակությունների միջև հարաբերությունները կարգավորելու, այդ թշնամանքը մեղմելու գործընթացը շատ դժվարացրել է, ես կարծում եմ այստեղ պատասխանատվություն ունեն և մեր քաղաքական ուժերը,
Բայց գոնե պատերազմից հետո, երկրորդ պատերազմից հետո, նոյեմբերին ինձ հետո, ես կարծում եմ ավելի մեծ պատասխանատվություն այս հարցում ունի Ադրբեջանը, որովհետև հաղթող կողմը միշտ նման հարցերում ավելի մեծ պատասխանատվություն ունի։ Ամփոփելով արդեն վերջում մի նյուանսի մասին, զուտ Շայն Մուստաֆաևը, որ թե սահմանազատման, թե ապաշրջապակման հարցերով ադրբեջանական կողմի, այսպես հանձնաժողովների ղեկավարն է, ծնվել է նոյեմբերյանի շրջանի Ջուջևան գյուղում և Սիվիլնետը մի ֆիլմ էր նկարել, դեռ 14 թվականին նրա այսպես ուսուցիչները, ընկերները պատմում էին համատեղ անցյալի մասին, երկրորդ դպրոցում էր սովորել և պաստորին կոնֆլիկտից հետո նա վերադարձել է, գնացել է Ադրբեջան և դարձել է արդեն փոխվարչապետ։ Այս նշանակում է ձեր կարծիքով ինչ նպատակով հնարավոր է արված լինի, պան Գրիգորյան։ Ես չգիտեմ, այսինքն ես չեմ ուզում ինչ-որ ենթադրություններ անել, թե այս նշանակման մոտիվները ինչ են, Ալիևը ինչ է մտածել այս նշանակում անելիս, բայց երևի դժվար չի պատկերացնել, որ նշանակել են մեկին, որը թերևս ավելի հեշտ կարող է հարաբերվել հայերի հետ, ավելի, այսինքն փորձառություն ունի, մարդը Հայաստանում ապրած, մեծացած, հայ ընկերներ ունեցած, ուսուցիչներ ունեցած եւ այլն, եւ նման մեկը թերևս շատ ավելի հեշտ կարող է վարել այդ բանակցությունները։ Գուցե դա է, գուցե պարզապես Շայն Մուստաֆաևը, նա ուսուցիչներն էլ են խոսում, որ շատ խելացի տղա էր, ոսկե մեդալով դպրոցը ավարտած, ուշիմ լավ կրթություն ստացած, լուրջ կարիերա արած, ինչ-որ մեկն է, գուցե հենց այդ արժանիքների համար են նշանակել այդ պատասխանատու կարևոր պաշտոնին, բայց կարծում եմ ինչ-որ դեր ունեցել է այն փաստը, որ նա Հայաստանում է ծնվել, մեծացել և հայերին գիտի ավելի լավ, քան ադրբեջանցի մյուս պաշտոնյաները։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, այս հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցում էր Միացյալ Նահանգների Լիայի համալսարանի պրոֆեսոր, քաղաքագետ Աման Գրիգորյանի հետ։